Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպես եք, հուսամ շատ լավ եք, ինչ եւ ցանկանում եմ բոլորիդ. Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ հավատարիմ հետևորդներին, որոնք միշտ ինձ հետևում են, իմ խոհանոցում են, ինձ հետ միասին գեղեցիկ մեկնաբանություններ են թողնում, ակտիվ հետևորդ են. Շատ շնորհակալություն իմ ակտիվ հետևորդներին. Հիմա ինչ ենք այսօր պատրաստելու? Պատրաստելու ենք թռչնի կաթ, ոչ ավանդական տարբերակով, այլ մեղրային շերտերով, երեսը համեղ գլազուրով, համեղ կրեմով թռչնի կաթը, որ ինչպես եւ շատերս ենք սիրում։ Դրա համար մեզ ինչ է անհրաժեշտ։ Կրեմի համար անհրաժեշտ է կաթ, շաքարավազ, վանիլին, կարագ, քիչ քանակությամբ խտացրած կաթ։ Իսկ խմորի համար մեզ պետք կգա մեղր, սոդա, ձետ, մարգարին, կարող եք վերցնել նաև կարագ, ձու, շաքարավազ, ալյուր եւ շատ քիչ քանակությամբ քացախ սոդայի համը կոտրելու համար։ Հիմա սկզբնական շրջանում ինչ ենք անում։ Սկզբնական շրջանում պատրաստում ենք կրեմը, այստեղ արդեն կաթը գոլիս տակ վիճակում է, պետք է այդպես լինի, որպեսզի կրեմը շատ լավ փափուկ եփվի եւ համեղ լինի։ Հիմա լուսնում ենք որևէ հաստ աման կացայի մեջ, միասին բոլորը, ահա այստեղ կաթը, սկզբնական շրջանում պատրաստում ենք կրեմը։ Միջև կրեմը կհովանա, մենք կպատրաստենք խմորը։ Այստեղ շաքարավազն եմ լցնում եւ ալյուրը լցնելու։ Բոլորի չափսերը ես տեսանյութի ներքևի հատվածում անպայման տեղադրում եմ, կարող եք հետևել եւ օգտվել։ Հիմա այս ընդհանուր մասան խառնում ենք եւ դնում ենք ցածր կրակին, միջև եփվի եւ խտանա։ Կրեմ արդեն պատրաստ է, այսպես խտության կրեմ պետք է ստացվի։ Հիմա կրեմը կլցնենք հարմար որևէ ամանի մեջ, ցելոֆանով երեսը կծածկենք, որպեսզի բշտիկներ, գնդիկներ չառաջանա կրեմի մեջ հովանալու ընթացքում, եւ կթողնենք, որպեսզի ամբողջովին հովանա, սառչի, հետագայում հարելու ենք կարագի եւ խտացած կաթի հետ։ Այսպես միջև կրեմը հովանա հարգելիներս, այդ ընթացքում մենք կպատրաստենք մեր խմորը։ Սկզբնական շրջանում հարմար որևէ ամանի մեջ մենք կոտրելու ենք ձուն, ավելացնելու ենք շաքարավազը, ձետը, այստեղ մեղրը, այսքանը, այստեղ մարգարինը նստելու ենք կացայի մեջ, որևէ հաստ տակ ունեցող կացային վերցնում, կացայի մեջ ենք լցնում։ Այս զանգված ընդհանուր խառնելու ենք, ավելացնելու ենք վրան եւ դնենք ցածր կրակին, շատ ցածր կրակին, անպայման վերցնում ենք հաստ տակով կացա, որպեսզի մեր խմորը չայտվի։ Ոչ թե գոլորշու վրա, այլ ցածր կրակին, եւս մեկ անգամ հիշեցնեմ։ Հիմա սա թողնում ենք մոտ 3 րոպե հովանա, կարող ենք տեղափոխել մյուս ամանի մեջ, որպեսզի շուտ հովանա, եւ հետո կավելացնենք արդեն ալյուրը։
çıkıp çox, grete çıkıp çox, papuk xmur. Հիմա խմորը դեռ գոլ վիճակում է, պետք է սարճի, սարելու ընթացքում ավելի կայուն, ավելի կրտնակվող խմոր կստանա։ Դրա համար պետք չէ շատ ալյուր տալ, որովհետև պետք է հաշվի առնենք, որ ինքը սարելուց հետո ավելի պետք է պնդանա։ Հիմա այս խմորը բաժանում ենք երկու հավասար մասի։ Ես երկու շերտ եմ թխելու, ամեն մի շերտը կիսեմ, ընդհանուր սարքեմ 4 շերտ։ Ահա, այսպես հիմա թողնում ենք այս գնդերը, հավասար գնդերի հետ բաժանում և թողնում ենք այս գնդերը սարքեն մոտ կես ժամ, կես ժամից հետո արդեն կգրտնակենք և կթխենք։ Արդեն պատրաստ են, թխեցի երկու շերտով, բաժանել եմ, ստացել 4 այսպես, կարծես թե 20-30 ուղանկյուն չափի շերտեր են ստացվել։ Հիմա սա դնենք մի կողմ, թող լավ սառչի, այդ ընթացքում մենք պատրաստենք կրեմը և կհավաքենք տորթը։ Սկզբնական շրջանում կարակը լավ հարում ենք, պետք է բոլոր բաղադրիչներ լինեն սենյակային ջերմաստիճանի կրեմի։ Այնուհետև կավելացնենք եփովի կրեմը, սպիտակ խտացրած կաթը։ Սառնարան մոտ մի ժամ կամ կես ժամ, ամենակիչը կես ժամ գոնե, սարչի երեսի կրեմը, հետո գլազուր ենք կսելու, մոտ 2 ժամ թողնենք փափկի, կրեմը իր շերտերին քաշի, նոր հետո կարող ենք կտրել ու անուշանել։ Հիմա պատրաստում ենք գլազուրը սիրելիներս, դրա համար մեզ անհրաժեշտ է կակաո, թթվասեր, շաքարավազ, քիչ քանակությամբ կարակ կամ մարգարին և շատ քիչ ջուր, ջուրը կարող եք փոխարինել նաև կաթով։ Այս ամենը խառնում ենք իրար, միջև ամբողջովին հալվի, մոտ 1 րոպե կտևի և վերցնում ենք, շատ եփել պետք չէ։